Նորքի տուն ինտերնատում այսօր հյուրերի էին սպասում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանն էր գերատեսչության պատասխանատուների հետ։ Պաշտոնյաների այցի առիթը տոնական էր, հոկտեմբերի 1-ին նշում ենք տարեցների միջազգային օրը, բայց Նորքի տարեցների տանը նշելու մեկ այլ առիթ էլ կար։ Հիմնանորոգվել է անկողնային հիվանդների խնամքն իրականացնող հարկաբաժինը։ 1990-ականներից շահագործվող շինության այս հարկաբաժինը միայն այժմ է վերանորոգվել։ Հիմնանորոգումը նոր բարեկարգ տեսք է հաղորդել անկողնային խնամքի կարիք ունեցող տարեցների բաժանմունքին։ Շինարարական աշխատանքները չեն շրջանցել սանհանգույցը, շուտով այստեղ նաև աջակցող սարքեր, լոգանքի հատուկաթոռներ, պարագաներ կտեղադրվեն։ Փորձել ենք բարերարների շնորհիվ վերանորոգումներ կազմակերպենք, դե գույքը նախարարությունից ոնց որ պայմանավորվել էին հատկացրել են և մնացածներ մեր աշխատակիցների շնորհիվ փորձել ենք աշխատանքները կանոնակարգել։ Ստեղ ուղակի քույրերի դեմց որ երեկոյան հերթապահության մնալու են մյուս կողմը մի հատ տեղա։ Նաև նախատեսված է դիտի նախարարության զանգային հեռուստաների, որ հիվանդի մոտ դրված զանգ և միանգամից բուժքույրի այցելությունը։ Նորքի տուն ինտերնատի բարելավված պայմաններով բաժանմունքում կարող են տեղավորվել անկողնային խնամքի կարիք ունեցող 35 շահառու։ Ունենք այս պահին 15-16 շահառու, որոնք որ տեղափոխվելու կարիք ունեն և մնացածն էլ երևի կուղեգրեն ուղեգրի հիման վրա։ Ցավային պայմանները, հագուստը, սնունդը և աջակցող սարքերը պետությունը պարտավոր է իր հաշվին ապահովել։ Փոփոխություններից հետո վերջում հիմա մենք ունենք մեզ մոտ 1 շաբաթվա մենյուները և հագուստը տարեկան, ինչը որ պետության կողմից հատկացվում է, դա պատին փակցված է։ Իրենք մասնակցում են սնունդի իրենց ընդհանուր բոլոր տեսակի ապրանքների ընդունման որակին, նայում են։ Նորքի տուն ինտերնատի աշխատակազմը նորամուծությամբ է հանդես եկել, նպատակ ունեն հաճելի ժամանց ապահովելու ձատ, նաև նպաստել տարեցանցանց հիշողության վերականգնմանը։ Նախարար Բաթոյանին են ներկայացնում հիշողության ակումբը, այստեղ հատուկ հոգեբան կաշխատի։ Այլ կեր, հա, աշխարհի շուրջը ինֆորմացիան, բոլոր խաղերը օգտակար են հիշողության վերականգնման։ Այո, ինֆորմացիան, որը նախկինում ունեցել են եւ մոռացել են, կոպիտ ազատ հիշողության կարևորագույն ֆունկցիան է՝ մտապահել եւ վերարտադրել։ Զարուհի Բաթոյանի շրջայցի ավարտին համբերատար սպասում էր Գուրգեն Պապը, մի խնդրանք ուներ նախարարին։ Տարեցների միջազգային օրվա տոնական մասը տոնական ճաշկերույթներ, ի դեպ խորովածը տուն ինտերնատի բնակիչներն իրենց ձեռքով էին պատրաստում։ Բոլորը երիտասարդներ, որովհետև տարիքը ամենը թիվ է, հա, եւ կարեւորը մեր տրամադրությունն է, կարեւորը մեր փորձն է, կարեւորը մեր ապրելու, ստեղծագործելու ցանկությունն է։ Տիկին Լաուրան տարեցների տան հնաբնակներից է, ասում է, սա իմ տունն է, այստեղ իմ ընտանիքն է, 88-ը շուտով բոլորով տատիկը մի ցանկություն ունի։ Որ մի քիչ ապրեմ, քանի ուղեղս փայլում է։ Հասմիկ Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։